Հարգելի գործընկերներ, այսօր Հայացք մամուլի ակումբում հյուրընկալել ենք այմ առաջնորդ Պարուր Հայրիկյանի, շնորհակալություն պարոն Հայրիկյան մեր հրավերն ընդունելու համար։ Մեր բանախոսի հետ կխոսենք առաջիկայում, հա, մեկնարկելիք նախընտրական գործընթացների, ժողովրդավարական Հայաստան քաղաքացիական նախաձեռնության ստեղծման, ինչպես նաև պարոն Հարիկյանը կանդրադառնա Արցախի սահմանադրության հետ կապված որոշ հարցերի։ Պարոն Հարիկյան, երևի թե սկսենք նախընտրական գործընթացներից, հատկապես հա ժողովրդավարական Հայաստան նախաձեռնության ստեղծումից այն փոքր մանրամասն։ Եթե դեմ չեք, սա այս տարվա իմ առաջին ասուրբիսն է։ Եմ մի փոքր անդրադարձ այս տարվան։ Տխուր է ինձ համար, որ Հայաստանում մենք այս նոր տարին սկսում ենք։ Իհարկե նախ շնորհավորում եմ բոլորից անցած նոր տարին և Սուրբ Ծնունդը, բայց միաժամանակ ասեմ, որ ինձ համար տխուր է, որ այս տարին մենք սկսում ենք քաղաքականավորներ ունենալով և առավել ևս նրանով, որ մեկը նրանցից այս պահին հացադուլի մեջ է գտնվում։ Բոլորս էլ հասկանում ենք, որ դա քաղաքական կալանավորները, դրանք ոչ թե պատճառ են, այլ հետևանք, հետևաբար մեր ողջ գործունեության հիմքում ընկած է մեկ բան՝ վերացնել այն պատճառները, որոնց հետևանքով երկիրը ունի քաղաքական կալանավորներ, այսինքն երկրի համար բացասական ցուցիչ։ Ինչ վերաբերում է նաև այս տարվան, ասեմ, որ այսօր այս ասուրեսին գալիս, հանկարծ արձանագրեցի, որ 50 տարի առաջ, այս 50 տարի առաջ, այսինքն 1967 թվականին ես առաջին անգամ 18 տարեկան հասակում եղա ընդհատակյա կազմակերպության ընտրված ղեկավար, ազգային միացյալ կուսակցության շանթ կառույցի։ Դա ինձ համար կարևոր է նրանով, որ ժողովրդավարությունը ինձ համար առարկայորեն սկսվում է 50 տարի առաջվա այդ գործընթացից, և մի կարևոր բան ևս ճանապարհին եմ հիշել, ներող ամիտ կլինեք, որ նախապես դա չեմ հիշել, որովհետև դա համազգային կարևոր ներդրում էր։ 30 տարի առաջ մենք հայ ժողովրդին նվիրեցինք ազգային ինքնորոշում միավորումը, այն կազմակերպությունը, որի նպատակն էր անկախությունը հանրաքվեի ճանապարհով։ Այժմ վերադառնանք մեր գլխավոր նյութին, ասեմ, որ 1996 թվականի օրինակով, 1996 թվականին մեզ հաջողվեց ստեղծել միավորում, նպատակային միավորում, այդ նույն գործելակերպով, նպատակադրումով մենք 1.5 ամիս առաջ նախաձեռնել էինք ժողովրդավարական դաշինք ստեղծելու որոշումներ, դիմել էինք կուսակցություններին, ամփոփ ասեմ, որ արժանի արձագանք, պատշաճ արձագանք չստացանք, մինչդեռ նպատակադրումը բավական լուրջ էր, խոսել այսօր ընտրությունների մասին ինքնախապեյություն կլինի Հայաստանում, որտեղ կեղծվեց սահմանադրությունը, այսինքն հիմնական օրենքը կեղծվեց, և դա արդեն գիտականորեն ապացուցված անարարկելի ճշմարտություն է, այս պայմաններում խոսել առանձին քաղաքական ընտրությունների մասին ինքնախապեյություն կլիներ, բայց և եթե քաղաքական ուժ ես, դու պարտավոր ես մասնակցել ընտրությանը։ Ուրեմն այս երկու հարցերը մենք համատեղելով եկել էինք ժողովրդավարական դաշինք ստեղծելու ճանապարհով երկիր արմատապես բարեփոխելու եզրահանգմանը, սակայն մեր քաղաքական ուժերը երևի ունեն տարբեր նկատառումներ, հիմնականում նրանք էլ, ովքեր որ արձագանքեցին, այնպես հստակ արձագանք չէր, 96 թվականի փորձը չանցավ, կարող եմ առայժմ այդպես արձանագրել։ Աշխատանքները դեռ շարունակվում են, սպասումները շարունակվում են, բայց պիտի արձանագրենք, որ մեր այդ փորձը հաջողությամբ չփսակվեց։ Բայց մենք ունենք երկրորդ քայլը, նախապես ծրագրած երկրորդ քայլը, դա քաղաքացիական միավորում ստեղծելն էր, արդեն 87 թվականի ազգային ինքնորոշում միավորման ձևաչափով։ Այսինքն տալիս ես գաղափարը, և այդ գաղափարի շուրջ համախմբում ոչ թե գործող շատ հաճախ չակերտավոր կուսակցությունների, այլ հրավիրում ես քաղաքացիների, և հիմա արդեն ընթացքի մեջ է, ընդամենը 3 օրվա ընթացքում մի քանի 100 մարդ է դրական արձագանքել, և 67 հոգի, 68 հոգի արդեն, դա ֆեյսբուքյան նախաձեռնություն է, լուրջ պատրաստակամություն հայտնել, այսինքն 3 օրվա ընթացքում նոր այդպիսի մարդկանց գտնելը, և որակյալ հետևում ես, հետաքրքիր աշխարհագրական ընկալումն էլ մեծ է։ Ուրեմն այդ ուղղությամբ նույնպես աշխատանքներ ենք տանում, տեսնենք, կստացվի լավ, չի ստացվի, մեզ համար ընտրությանը ինքնանպատակ ընտրությանը գնալ մասնակցելը խնդիր չէ, մենք չունենք նպատակ խորհրդարանում մի քանի տեղեր ստանալ և այդ կերպ իբրև թե հարցեր լուծել։ Ընտրությունների մասին այսքանը, դեռևս հա, պիտի միանգամից նշեմ մի բան, որ շատերն ասում են ուշ չէ արդյոք, ոչ ուշ չէ,
հենց հիմա իսկական ժամանակն է դաշինքներ ձևավորելու եւ դաշինք կազմելու եւ վերջնական հայտը ներկայացնելու, որտեղ եթե դու ավելի վաղ ես դա անում, ես առաջնորդում եմ 96 թվականի օրինակով։ Լևոն Տեր-Պետրոսյանի թիմի համար անակնկալ էր, որ ինձ հաջողվեց, մեզ հաջողվեց այն ժամանակ ընտրություններից մի քանի օր առաջ ստեղծել միասնական դաշինքը, որը երևի մինչև այսօր եղած դաշինքների մեջ ամենահաջողակն է, որովհետև ըստ էության այդ դաշինքի գոյությունը, եթե Վազգեն Մանուկյան այդ սխալը թույլ չտար ազգային ժողովի վրա հարձակվելու այդ սադրանքը, եթե թույլ չտար, մենք այն ժամանակ հաջողության կհասնեինք, բայց հաջողությունը եկավ 2 տարի հետո, ՀՇ-ն մեր դեմ խաղ չկա կարգախոսից հրաժարվեց։ Այնպես որ ուշ չէ, հիմա է դեռ ժամանակն է եւ դեռ ամեն ինչ կորած չէ համաժողովրդական դաշինք ստեղծելու համար։ Մի կարևոր բան եւս պիտի ընդգծեմ, սադրանք են բոլոր խոսակցությունները գաղափարական դաշինք ստեղծելու վերաբերյալ։ Դրանք նաեւ իշխանությունների կողմից, իշխանություններին ձեռնտու սադրանք են, որովհետեւ եթե դու գաղափարական դաշինք ես ուզում ստեղծել, նշանակում է քո հակառակորդը գաղափարական է։ Ով է տեսել, որ քրեական հանցագործը լինի գաղափարական։ Սահմանադրություն կեղծողները դրանք քրեական հանցագործներ են։ Հիմա նրանց դեմ է պայքարը։ Եվ ով է տեսել, որ այդ պիտի լիբերալը պայքարի, իսկ ասենք սոցիալիստը չպայքարի այդպեսի ուժի դեմ։ Ուրեմն այսօր մենք կարող ենք խոսել միայն նպատակային դաշինքի մասին։ Իսկ նպատակային դաշինքի խնդիրը հետևյալն է. երկու ֆուտբոլային թիմեր իրար հետ մրցելու են, եկել են խաղադաշտը, տեսնում են քարերով է ծածկված։ Մրցակիցներ են, ինչ պիտի անեն։ Պիտի միանան իրար, ֆուտբոլի դաշտը մաքրեն քարերից, որ հետո իրար հետ մրցեն։ Այսօր մեր քաղաքական ուժերը նման խնդրի առաջ են կանգնած։ Եվ կարծում եմ, որ մեզ կհաջողվի դեռ բացատրել, համոզել ինչ որ չափով համագործակցության տրամադրված ոչ հետին նկատառումներ ունեցող ուժերի հետ։ Մյուս հարցը Արցախի հարցն է։ Ասեմ, որ ես շատ վաղուց Արցախի ղեկավարների հետ աշխատել եմ Արցախը ժողովրդավարական երկիր դարձնելու ուղղությամբ, բացատրելով, որ դա շատ կարևոր է Արցախի համար եւ մանավանդ առաջիկա տարիներին շատ կարևոր կլինի, որովհետեւ աշխարհում կան երկրներ, որոնց համար ժողովրդավարությունը բարձրագույն արժեք է, դրանք բարեբախտաբար հզորներն են աշխարհի եւ նրանց համակրանքին արժանանալու համար հիմա էլ վկայակոչվում է, չէ՞, որ Արցախը մի քիչ ավելի ժողովրդավարական է, քան Ադրբեջանը, Բաքուն, եւ դա որպես գործոն օգտագործվում է։ Ես իմ բոլոր աշխատություններին ծանոթացրել եմ, ներկայացրել եմ իրենց, ժամանակին Բակո Սահակյանը մեծ համակրանքով է արտահայտվել մանավանդ խորհրդարանի բացարձակ ներկայացուցչական լինելու առիթով, ով ում որ դա մասնագիտորեն բավական հետաքրքիր է, կարող եք իմ Facebook-յան էջում տեսնել նամակից հատվածներ, տեղադրել եմ, բայց գաղափարը մեկն է. Արցախը դարձնել բացարձակ ժողովրդավարական երկիր, աշխարհի առաջին ամենաժողովրդավարական երկիրը։ Որպեսզի բան չթվա, ձեզ հիշեցնեմ, որ ես այս գործով զբաղվում եմ ավելի քան 40 տարի, իսկ 98 թվականին գլխավորել եմ Հայաստանի Սահմանադրական Բարեփոխումների Հանձնաժողովը, ուզում եմ ասել, այդ ուղղությամբ մեծ փորձ ունեմ, եւ ին պատկերացումները գալիս են ոչ թե նկատառումներից կամ նախասիրություններից, այլ ես ժամանակին ստեղծել եմ բանաձև, որով կարելի է չափել ժողովրդավարության մակարդակը ցանկացած երկրում, ու ես հիմա այդ ճանապարհին եմ, Բակո Սահակյանի հետ պայմանավորվել ենք, որ ես իմ բոլոր նյութերը պիտի ուղարկեմ, քննարկենք, պատրաստվում եմ նաև առաջիկայում հրավիրել, հիմնական գործը Արցախում արդեն արված է։ Շատ կարևոր մի բան նշեմ, այն մասնագետները, չագերտավոր, նրանց կարելի ամենավատ բարերով կոչել, որ Հայաստանի համար համարում էին, որ խորհրդարանական համակարգն է լավը, այդ նույն ստոր մասնագետները Արցախում ասում են, «Վայ, ինչ լավ է, ձեր նախագահական համակարգը շատ լավն է»։ Եթե դու մասնագետ ես եւ ունես դիրքորոշում, պիտի լինես կամ խորհրդարանականի կողմ, կամ նախագահականի։ Արցախը ընտրել է նախագահական համակարգը, դա իմ բանաձևի գործի կեսն է, որտեղ այդ դեպքում հնարավոր է իշխանության ուժերի տարանջատում։ Ամեն դեպքում նրանք ճիշտ ճանապարհի վրա են, եւ եթե ինձ լսեն, իսկ այս դեպքում ես բացարձակապես որևէ հավակնություն բնականաբար չունեմ, նկատառումներ նույնպես չունեմ, Արցախը ինձ համար այլ վարչական միավոր է։ Արցախը շատ կշահի, եւ մենք հայերս կշահենք, որովհետեւ Արցախը կդառնա աշխարհի համար մեկ օրինակելի ժողովրդավարության երկիրը, ու քաղաքակրթական, գիտեք, այդ տարբերակն էլ կոչվի արցախյան ժողովրդավարություն։ Դա շատ մեծ ներդրում կլինի, եթե միայն այնտեղ հետի նկատառումները վերջ կանգնեն ամեն ինչից։ Հիմնականում այս է ինչի մասին ես կուզեի խոսել, եթե հարցեր կան կպատասխանեմ, բայց ինչպես ընդունված է, հարցը ողը թող ներկայանա։
Շնորհակալություն։ Հարայն։ Ընտրությունների մասնակցելու վերաբերյալ այլ ծրագիր չունենք։ Մենք հասկանում ենք, որ այս ընտրությունները չակերտավոր ընտրություններ են, առանձին որևէ քաղաքական ուժ լավագույն դեպքում պիտի մի քանի տեղ ստանա, այդ տեղի համար կարող են դիմել Սերժ Սարգսյանին, Սերժ Սարգսյանն էլ կտա այդ մի քանի տեղը, համոզված եմ, այնպես որ դա արդեն ընտրություն չի։ Մենք գիտենք, որ այսօր մի խնդիր ունենք միասնական ուժերով, գրեթե ազգային ազատագրական պայքարի հավասարազոր միջոցառում է լինելու։ Մենք չենք գնում ընտրությունների, մենք գնում ենք ընտրություններ կոչվող միջոցառմանը, այն Հայաստանը ժողովրդավարական երկիր դարձնելու նպատակով։ Երեք հրապարակվել է մեր քաղաքացիական նախաձեռնության նպատակներ հայտարարությունը, առաջին փաստաթուղթը, այնտեղ նշվում է, որ եթե այս քաղաքացիական նախաձեռնությունը թափ հավաքի, ապա նա ստվերում կթողնի բոլոր այսպես կոչված քաղաքական ուժերին, սակայն իր նպատակն է ընդամենը 1-2 տարվա ընթացքում ընդունել իսկապես ժողովրդավարական սահմանադրություն, ընտրական օրենսգիրք և Հայաստանին վերադարձնել ժողովրդավարության հնարավորությունները։ Դա է մեր նպատակը, առանձին մենք չենք մասնակցի, դա հաստատ է։ Եվ երկրորդ հարցը, եթե կարելի է, խոսակցությունները շատ են, որ Միացյալ Նահանգներում պայմանավորվածություն է ձեռնել ի օգուտ իրենց աշխատելու Հայաստանում, դուք երկում եք, հաստատում եք։ Ես այդպեսի բան երբեք չեմ լսել, առաջին անգամ եմ լսում։ Ես լսել եմ, որ Միացյալ Նահանգներում ինձ առաջարկել են աջակցել այս ընտրություններում, այդ դա լսել եմ, բայց որ ի օգուտ Ամերիկայի, գիտեք, աշխարհում չկա որևէ բանական մարդ, որ հնարավոր համարի, որ Հայրիկյանը, հայ ազգի ինքնորոշման առաջամարտիկը իրենց համար որևէ բան անի, հետևաբար այդպեսի առաջարկ ընդհանրապես է բացառվում։ Ինչ վերաբերում է աջակցությանը, ժամանակին ես, երբ արտաքսված էի, ճանաչվել եմ և տեղեկագրերում այդպես էլ նշվում էր, Սովետական Միության ժողովրդավարական շարժումների հիմնադիր և առաջնորդ։ Ինձ իսկապես մեծ աջակցություն առաջարկվել է որպես դեմոկրատիայի ջահագիր։ 96 թվականին ուղղակի 300 հազարի հանգանակություն սկսեցին, բայց ես վերջի պահին դադարեցրի, եթե ես փորձառություն ունենայի, չէի դադարեցնի, ասացի ավելի լավ է պարտվեմ, քան թե դրսի օգնությամբ ես որևէ հաջողության հասնեմ, ու այդտեղ Վազգեն Մանուկյանին առաջ մղեցի, որպեսզի միավորվենք։ Իրականում ես պիտի լինեի, որովհետև նախորդ ընտրություններում ես էի եղել երկրորդ տեկնածուն, բայց տեսա, որ իրենք ընդունակ չեն իրենց տեկնածությունը հանելու, ես հանեցի, և դա իսկապես նպատակային դաշինք էր, որովհետև այնտեղ համախմբված էին սոցիալիստ դեմոկրատական ուժերը, ԱԻՄ-ը, Աչակողմյան և այլն և այլն։ Այս անգամ առաջարկություններ եղան, նաև իմ հին ամերիկացի ընկերներից, որ մենք պատրաստ ենք աջակցել, բայց իմ պատասխանը եղել է նույնը։ Մենք ժամանակին ընտրությունների համար անհրաժեշտ միջոցները հավաքում էինք քաղաքացիներից, տնետուն այցելելով, նշելով, որ եթե դուք ուզում եք, որ մենք ձեզ ծառայենք, դրամավակի փորձառություն մենք ունենք, հիմա ժողովրդը շատ ծանր վիճակում է, ես չգիտեմ դա կաշխատի թե չէ, բայց մենք այլ կերպ ենք աշխատել միշտ և ես չեմ պատրաստվում։ Ես մի բանում եմ համոզված, եթե ժողովրդավարական ուժերի նաև քաղաքացիների համախմբումը տեղի ունենա, մեզ համար ոչ մի խնդիր չի լինի, ոչ դրամը, ոչ էլ մյուս հարցերը։ Մերժելու արդ չկա, ասել են, հետաքրված ես, ես էլ ասել եմ, չէ, ու վերջ, այնպես չի, որ ինձ, ինչպես սիրում են զազրախոսներն ասել, CIA-ը առաջարկեց, CIA-ին, այդպեսի բան չկա, ուղղակի հավրավոր մարդկանց հետ եմ շփվել գրքերի սառիթով, երկու գիրքեր միաժամանակ, մեկը անգլերեն, մյուսը հայերեն, և այնտեղ ասել են, իսկ առաջիկա ընտրություններում դուք կուզենայիք աջակցություն ստանալ, ես ասել եմ, աջակցությունը պետք է ստանամ նրանցից, ում վերաբերում են այդ ընտրությունները։ Բնականաբար իշխանությունների ընդդիմությունը շահագրգռված չէ դաշտը քարերով լցնելու։ Նրանք, ովքեր որ չեն ուզում ժողովրդավարություն լինի Հայաստանում, նրանք են դաշտը քարերով լցրել, սահմանադրությունը ով փոխեց։ Ընդդիմադիրները կարող են ունենալ իրենց նկատառումները, այստեղ հարցը նույնիսկ ընդդիմադիրին չի վերաբերում, հարցը հիմա տեսեք, մենք աշխատում ենք քաղաքացիների հետ, և քաղաքացիների մեջ մարդիկ կան հանրապետականից, որ իրենք հանրապետական են գրանցված, ասում են, կարելի է մեր անունը չգրանցվի, բայց մենք քեզ հետ ենք,
Հիմա ես ինչպես ասեմ, որ հանրապետականներն են, այդպես էլ չեմ կարող ասել։ Քրեա օլիգարխիկ ուժերը այնպես են արել, որ Հայաստանում ժողովրդավարություն չլինի։ Մեր խնդիրն էլ այն է, որ Հայաստանը նախդարձնենք ժողովրդավարական միասնական ուժերով, հետո նոր արդեն կունենան գաղափարական պայքար։ Շնորհակալություն, խնդրեմ։ Ուղղակի մեն հայ մեդիաներան երկու հարցնան քննքեի առաջին պատասխանը հետո երկրորդը շատ։ Այդ տեսեք դաշտում արդեն իսկ ձևավորված մի քանի դաշտ։ Մի դաշտ եւ խոսում եմ երկրորդի կազմավորելու մասին համախմբային քաղաքական շրջանը։ Եթե մենք դուք ասում այս նոր ձևավորումը դաշտի մասին։ Ինչո՞ւ ամեն մեկ իր հերթին ասում է, թե մենք ունենք բոլոր շանսերը հաղթելու, մենք ենք ճիշտը եւ ժողովուրդը մեզ պետք է բարգեւաճի։ Ձեր դես քաղաքիկը ո՞րն է։ Ինչո՞ւ Եթե դուք ասացիք, բոլորը ասում են, մենք ենք հաղթելու, կարծեմ ես այսօր այդ բանը չասացի, ես ասացի, եթե կայանա այդ միավորումը քաղաքացիական, այնպես ինչպես ես եմ պատկերացնում, ապա նա իր բոլոր խնդիրները կարողանա, իր առջև ծառացած բոլոր խնդիրները կարողանա լուծել։ Ինչ վերաբերում է դաշինքներին ստեղծված և ստեղծվելու հավակնություն ունեցող, ես նրանց հաջողություն եմ մաղթում, բայց հուսով եմ նաև այսօրվա այս ասուլիսից նրանք որոշ բաներ կքաղեն։ Հայաստանը եւ ինչպես ցանկացած ոչ միայն Հայաստանը, ցանկացած երկիր պետք ունի գաղափարական ուժերի, որովհետեւ գաղափարն է առաջ մղիչը, ոչ թե կարծրատունը կամ ինչ-որ նախապաշարումները, բայց մեզնիցով չգիտի, որ որևէ քայլ կատարելուց առաջ դու հետևում ես, այս մարդը անցյալում ինչ է արել։ Կարող եք նշել մի գործ մանավանդ ռազմավարական նշանակության, որում իրենք մասնակից են եղել և հաջողություն են ունեցել։ Չեք կարող, հետևաբար իրավունք ունեք վերապահությամբ վերաբերելու իրենց հայտարարություններին, իրենց գնահատականներին։ Եվ Լուսավոր Հայաստանը, և Նիկոլ Փաշինյանի կառույցը, և մանավանդ Հանրապետությունը, որ զբաղված է հայկական ժողովրդավարությունը պղծող Վազգեն Սարգսյանի սրբացումով։ Դու գիտեք, չէ՞, որ առաջին անգամ զինվորներին ընտրական տեղամաս հրամաններով տարել են Վազգեն Սարգսյանի հրամանով, այսինքն ինքը հիմնական փղտիչն է։ Հիմա հավատաս, որ իր եղբորը փառաբանողը կարող է դեմոկրատիայի կողմից խոսել, բայց ես այդ ամենով հանդերձ, վաղը եթե տեսնեմ իրենց կողմից դրական մոտեցում այն նախաձեռնություններին, որով մենք ենք հանդես եկել, որտեղ մերը ներկուսակցական պահանջ չի, մերը համազգային պահանջ է, սիրով ես անձամբ կոչ կանեմ համագործակցել իրենց հետ, բայց ինչից է սկսում արդը, մենք դիմել ենք իրենց նախապես, իրենք պատշաճ արձագանքի չեն արժանացրել, դա ցույց է տալիս, որ իրենք անպարկեշտ են, որովհետև եթե Հայրիկյանը քեզ դիմում է, էլ չեմ ասում Այիմն է քեզ դիմում, ու դու չես արձագանքում, դա ցույց է տալիս, որ դու լավը չես, դու գոնե պիտի ասեր, մենք քեզ կետերի հետ համաձայն չենք։ Կամ իսկ այս դեպքում ինձ համար ակնհայտ է, որ իրենք ունեն հետին նկատառումներ։ Ինչ վերաբերում է մյուս դաշինքին, նրանց հետ մենք բանակցությունների մեջ ենք, բայց զուգահեռաբար մենք մեր հիմնական գործն ենք անում։ Վարդան Օսկանյանի, Սեյրան Օհանյանի, այդպես անուններով չասենք, որովհետև ես ոչ մեկի հետ չեմ պայմանավորվել դա հրապարակել, բայց այդ շրջանակների հետ ոչ միայն բանակցությունների մեջ ենք, այլ փաստաթղթային փոխանակումներ եւ այլն եւ այլն։ Ոչ միայն չենք երկում, այլ ես հենց սկզբից ասացի, որ այս ընտրություն կոչվող միջոցառմանը կարելի է գնալ միայն դաշինքով։ Երկրորդը, ձեր խոսքի մեջ ասացիք, որ պետք է հիմք ունենալ ոչ ավելի շատ գաղափարախոսական, գաղափարական դաշինքներ, այդ նպատակային է, բայց նախորդ խորհրդան, այսինքն արդեն իսկ խորհրդանը տեսնելով, տեսանք, թե ինչ կատարվեցին հենց այդ նպատակային դաշինքների հետ, եկան մի դաշինքով և ամբողջովին նպատակված գնացին։ Կարող եք նշել այդ դեպքում, որն էր նրանց համազգային նպատակը։ Ես չեմ կարող նշել, որ դեռ։ Ուրեմն նա նպատակային չի եղել։ Ես դες հարց եմ ուզում, որ դուք սանողման համարում եք, երբ գալիս եք խորհրդան եւ մասնակցում եք։ Ուրեմն նպատակ։ Ես կուսակցությունների մասին ասացի, շագերտավոր կուսակցություններ, որովհետեւ նրանց գործունեության հիմքում բարձր նպատակներ եւ մանավանդ սկզբունքներ, նպատակներից առաջ սկզբունքներ չկան, կուսակցությունը անպայման պետք է ունենա սկզբունքներ եւ սկզբունքների հիման վրա գաղափարներ։ Հիմա երբ ասում են գաղափարական դաշինք,
Առողջ երկրներում գաղափարական դաշինքները դառնում են մեկ կուսակցություն։ Գաղափարական ընդհանրություն ունեցողները դաշինքի պետք չունեն, նրանք դառնում են կուսակցություն։ Այսօր մենք պետք ունենք նպատակային դաշինքի, որովհետև կա գաղափարական կողմնորոշումներից վեր, օրինակ մարդու իրավունքները գաղափարախոսություն չէ, մարդու իրավունքները դա նպատակ է, մարդու իրավունքները։ Հիմա Հայաստանը կանոնած է այդ մարդու իրավունք Հայաստանը մարդու իրավունքների երկիր դարձնելու նպատակի առջև, եւ այդ նպատակի շուրջ կարող են իրար հետ համագործակցել գաղափարապես իրար հակասող ուժեր։ Իհարկե բնակ առողջ չէ նախընտրական փուլում ժողովրդին խոստանալ ինչ որ դաշինքով ներկայանալ, ես հասկանում եմ դուք որ կուսակցությունները նկատի ունեք, հետո մտնել պարլամենտ, մեկի վրա քրեական գործ լինի, վախենա եւ իրեն չդրսևորի որպես քաղաքական գործիչ, մյուսը տարբեր տեսակի ֆինանսական նկատառումներ ունենա, երրորդը իշխանությանը ծախվի, իհարկե դա ամեն առողջ չի, բայց այսօր մենք դրա մասին չէ որ ուզում ենք ավելի շատ խոսել, թե ինչն է բացասական, այլ խոսել, թե դրականը ինչպես զարգացնենք, ինչպես, եթե հենց սկզբից ճիշտ ձևակերպումներ ենք ցանկ տալիս, հետագայում թյուրիմացություններից կարող ենք խուսափել։ Այո, մենք այսօր ուզում ենք ստեղծել մի դաշինք, որը պարլամենտ մտնելուց հետո կարող է պարլամենտում ունենալ տարակարծություններ եւ առանձին նույնիսկ իրար հետ տարբեր հարցերում հակադրվել։ Հենց սկզբից ենք ասում, որ այդպեսի դաշինք է մեզ պետք, բայց մի հարցում մենք պիտի լինենք միասնական։ 1-2 տարվա ընթացքում Հայաստանը դարձնել իսկական ժողովրդավարության երկիր, դուրս գալ պարլամենտից ամբողջ կազմով եւ նոր ընտրություններ կազմակերպել։ 3 մի այդ նախաձեռնության մասնակիցներից մեկն ասում էր, եկեք հենց սկզբից հայտարարենք, որ եթե 51% չենք ստանալու, բոլոր մանդատները հանձնում ենք, այսինքն մենք գնում ենք միայն հաղթելու։ Իսկ բոլոր այն քաղաքական ուժերը, որ ասում են, մենք վստահ ենք, որ պարլամենտում կլինենք կայուն ընդդիմություն կամ ինչ-որ փոքրամասնություն, բայց հետևողական, ինչ ես գնում ընտրության, դու ոչինչ չես փոխելու, եթե գնում ես այնտեղ տեսակետ հայտնելու, առանց պարլամենտ գնալու էլ կարող ես հայտնել։ Մեզ այսօր պետք է, որ մենք միավորվենք, որպեսզի հաղթանակով եզրափակվեն այս ընտրությունները, եւ Հայաստանում էլ ոչ մի քաղաքական անհնար չի լինի։ Թեև կան ինչեր, թեև կան փողծողներ, ինչ փողծողներ, Բազեն Սարգսյանն է, Բազեն Սարգսյանի հետ կապված, հա դուք, հա, ասիք, սակայն եթե նրանք կիսեն ձեր գաղափարախոսությունը եւ միանան, ապա պատրաստ եք Այդ մարդիկ չեն պղծել, ես ասում եմ իրենք փառաբանում են նրանց, ովքեր որ ժամանակին պղծել են ժողովրդավարությունը, դա տարբեր բան է, բայց իրենց կարելի ասել, որ խնդրում եմ այդ թեմայով չխոսենք իրար հետ, դա չի մեզ միավորողը, մենք պիտի խոսենք ժողովրդավարության մասին միայն, ես չպիտի խոսեմ ԱԻՄ-ի մասին, դու էլ չպիտի խոսես նրանց մասին, ովքեր որ ժամանակին պղծել են ժողովրդավարությունը։ Իհարկե մենք պարտավոր ենք, չէ, փառաբանումները պատրաստ չեն արդյոք գնալ այդ ճանապարհով, եթե մարդն ուղղ փառաբանում է, հետևաբար դրա գաղափարակիցն է, չէ՞։ Դե կարող է, իսկ հիմա մեր աշխատանքների հիմքում են ընկած այն, որ մենք ասում ենք բոլոր տարաձայնությունները, բոլոր այն հարցերը, որոնցում մենք տարաձայնություն ունենք, դնում ենք մի կողմ եւ վերցնում ենք այն, որը մեզ համար ընդհանուր է։ Մենք ուզում ենք Հայաստանը դառնա կարգին երկիր, կարգին երկիր դառնալու համար Հայաստանը պիտի լինի ժողովրդավարական երկիր, այսինքն քաղաքացիներին պատկանող երկիր, այդ ուղղությամբ պատրաստ ենք քայլեր անելու, այո, պատրաստ ենք, ուրեմն գնացինք իրար հետ։ Երկրորդ հարց, հա, ձեր շանսերը ընտրություններում, թե քուզ անգամ թիմային աշխատանքի որպես հետևանքա, հաշվի առնելով նախագահական ընտրություններում դրանց իմ վրա կրակելը եւ հետո բամբասելը, հաշվի առնելով, շարունակեք ձեր միտքը։ Քանի թե կնացու եք հիշում, ում վրա կրակել են, գիտեք ուրիշ այդպիսի դեպք, հետո քանի թե կնացու եք հիշում, ում մասին ասել են, ինքը իր վրա կրակեց, այդպիսի սրիկայություն մարդկությունը չէր տեսել, հիմա շարունակեք ձեր հարցը։ Որ հանգամանքը, որ դրանից հետո է ստացած 40%-ներ կերտընտրություններում, կերտված ընտրություններում, այո, շարունակեք։ Եթե հետևեն ժողովրդավարության հարցում մեծագույն ներդրում ունեցած մարդու խորհուրդներին, ապա մենք կհաղթենք, կհավաքենք մոտավորապես 75-80% եւ
կերտիկներով հանդերձ կմնա 51-52%, ու մենք կհաղթենք։ Իսկ եթե դուք խոսում եք անհատապես որևէ քաղաքական ուժի մասին, ապա բոլորը ի սկզբանե պարտված են, բոլորը։ Ես չեմ ուզում մասնակցել մի միջոցառման, նախապես իմանալով, որ կերտիկների անարդարության պատճառով ես պիտի պարտվեմ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես իմ գնահատականին, որքան է։ Իմ գնահատականը 1991 թվականի սեպտեմբերի 21-ի հանրակրվեն է։ Դա իմ ծրագիրն է 74 թվականի շրջանառության մեջ դրած 73 թվականին։ Եվ հաղթել է այդպիսի արդյունքի որևէ քաղաքական գործիչ, որևէ քաղաքական ուժ երբևէ չի հասել Հայաստանում։ Այնպես որ դա է իմ իրական գնահատականը։ Ոչ թե կրակոց, կրակոցից հետո զանգվածային բամբասանքներ ու հետո էլ կեղծված արդյունքների մատուցում։ Խնդրում եմ, դուք էլ դրանից վեր կանգնեք, էլի։ Ես դա ասացի, կեղծիքի մասին էլ ասացի, մենք այնպիսի հաղթանակ կտանենք, որ կեղծիքներով անգամ իրենք կպարտվեն։